Նորից լոկդաուն եւ նոր խստացումներ։ Չինաստանը վերադառնում է 2020 թվականի սկիզբ, երբ կորոնավիրուսը նոր էր տարածվել եւ ամբողջ երկիրը խիստ լոկդաունում էր։ Հիմա Չինաստանի փողոցներում նորից ոմայություն է։ Մարտի կ փակված են տանը եւ խուսափում են մարդաշատ վայրերից։ Դելտա շտամի տարածման ֆոնին Չինաստանի իշխանությունները հերթով լոկդաուն են հայտարարում քաղաքներում ու սահմանապահ կանաչի ներտեղաշարժը։ Մեր թալոմասում խստացված ռեժիմը միայն մեկ մուտքի գործում մնացածը փակ են, նրանք ովքեր չեն հասցրել մտն են կարող իսկ ներսում տեղաշարվելիս պարտադիր պետք է ջերմաչափվել դիմակ կրել ու ունենալ կովիդ անznագիր մարտություն իրական վտանգի ժամանակաշրջանում է առողջապահության համաշխարային կազմակերպության տոնորենը հայտարարել է որ կորոնավիրուսի դեմ պայքարում հաջողություն գրանցած երկրների շատերը հիմա էրոզիայի են ենթարկվում ահագնն հայտնում է որ վիրուսի տարածմանը պաշտում է սոցիալական շփումների աճը անհավասար պատվաստումները անհետևուական միջոցառումներն առողջապահության եւ հասարակական So far coronavirus-i dem paikari hamar anrajeisht finansakan mijotster e gerazantsumen arkar resursnere 2021 tvakanin hamavarakin demagravelu razmavarakan tsragir nirakanatsnelu hamar 900 million dollar-i pakaska 100 millionavor martik der spasumen coronavirus-i dem arachin patvastmanan Կորոնավիրուսովարակվասների տիվը աշխարում հասել է 201 միլիոնի։ Մինչև հիմա կովիդից մահացել է 4 281 000 մարդ, առողջացել 181 միլիոնը։ Ամենաշատ մահվան դեպքերը գրանցվել են Ամերիկայում՝ 631 000 մարդ։ Չինաստանը ցանկանում է առողջության համաշխարային համայնք ստեղծել բոլորի համար։ Առաջին քայլով Չինաստանը 2 միլիարդ չափաբաժին պատվաստանյութ կտրամադրի սarczացող երկրներին։ Ալիտա Եղիազարյան, Ժամի Լրատվականի համար։